Ադրբեջանի պետական անվտանգության ծառայության ղեկավար Ալինա Գիևը մեղադրել է Ֆրանսիային հայ-ադրբեջանական հարաբերություններում լարվածություն ստեղծելու համար։ Ըստ Նագիևի, Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի կնքման համար ստեղծված բարենպաստ պայմանները գրավել են արևմտյան մի շարք երկրների ուշադրությունը ու դա լրջորեն անհանգստացնում է Ֆրանսիային, որը միջնորդական առաքելություն է ստանձնել Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման հարցում, սակայն ըստ ադրբեջանցի պաշտոնյայի իրականում միակողմանի դիրքորոշմամբ երկար տարիներ հովանավոր որել է Հայաստանին եւ լիարժեք աջակցություն ցուցաբերել նրան։ Նագիևի խոսքով Ֆրանսիան Հայաստանին հրահրում է նոր պատերազմի։